Ամերիկյան պոլիտիկո թերթը գրում է, որ եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը վերսկսում է Հարավային Կովկասում կայուն խաղաղություն հաստատելու ջանքերը, քանի որ պատերազմից տուժած տարածաշրջանում լարվածությունը մեծանում է։ Պոլիտիկոյի հետ զրույցում երկու բարձրաստիճան դիվանագետներ հաստատել են, որ Շարլ Միշելը երկկողմ հանդիպումներ է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ այս ամսվա սկզբին Միացյալ Թագավորությունում Եվրոպական Քաղաքական Համայնքի գագաթնաժողովի շրջանակներում։ Միշելը նաև նամակ է գրել երկու կողմերին, կոչ անելով վերադառնալ սեղանի շուրջ և ավարտին հասցնել խաղաղության համաձայնագիրը, առաջընթաց գրանցելով չլուծված հարցերի շուրջ, դրանց թվում է նաև սահմանազատումը։ Կալևս խաղաղության պայմանագրով չի զբաղվելու։ Իրանք ուզում են գոնե իրենց ավարտական գործընթացում ինչ-որ մի բան ստանան հիմա, որովհետև հետոն վերառնվածում 6 ամիս ձգվում է, 6 ամիս հետո ոչ ոք չգիտի ինչ անելու։ Այնուամենայնիվ Բրյուսելում հիասթափությունն աճում է ամիսների ձգձգումներից և դիվանագիտական փակուղուց հետո, որի հետևանքով ըստ պարբերականի երկար սպասված համաձայնությունը չիրականացավ։ Պարբերականը գրում է նաև, չնայած Միշելի հետ հանդիպումներին, Փաշինյանն ու Ալիևը չկարողացան բանակցությունների սեղանի շուրջ նստելու հնարավորություն գտնել, ընդ որում Երևանն ու Բաքուն իրար էին մեղադրում դրա չկայանալու համար։ Միշելին մոտ կանգնած Եվրամիության բարձրաստիճան դիվանագետը հայտնել է նաև, թե վերջ-վերջո երկու կողմերն էլ պետք է դադարեցնեն խաղերը և կնքեն խաղաղության համաձայնագիրը, քանի որ ըստ այդ դիվանագետի Շարլ Միշելն արել է Եվրամիության հնարավորության սահմաններում ամեն ինչ խաղաղության համաձայնագրին հասնելու համար։ Խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի չի ստորագրելու առնվազն մինչև մյուս տարվա ապրիլ-մայիս ամիսներ, իսկ հետո Երևան։ Նախ հիմա պարլամենտական իրենց մոտ արտահայտություն են դրսևորել, ոչ մի խաղաղության պայմանագիր չկա, որտեղ նախընտրական կամպանիայի ժամանակ նման բաներ չեն ստորագրում։ Սեպտեմբերի կետից ընդհանրապես բոլորը զբաղված են լինելու Թրամփի Կամալա Հարիսի հետ մրցապայքարով, եթե գալիս է Կամալա Հարիսը էլի կամ Թրամփը, այս դեպքում երկու դեպքում էլ Հայաստանում էլի պրոարևմտյան իշխանության ուրեմն դիրքերը համրապնդվել։ Ըստ պարբերականի այժմ լարվածությունը կրկին աճում է։ Բաքուն անցած շաբաթ մեղադրեց Հայաստանին երկու երկրների ընդհանուր սահմանի երկայնքով սադրանքներ կատարելու մեջ և սպառնացել է անհրաժեշտ պատասխանմիջոցներ ձեռնարկել, օգտագործելով իր տրամադրության տակ եղած ամբողջ զինանոցը ինքնապաշտպանության նպատակով։ Հայաստանն էլ հայտնել է, որ Բաքվի պնդումները ապատեղեկատվություն են։ Եթե վերցնում եք Հարավային Կովկաս փոքրիկ տարածաշրջան, այստեղ չկա, որտեվ Ադրբեջանը խոսում է, որ ինքը ռազմական գործողությունը պետք է անի, բայց իրան ասել է, թույլ չի տալու Հայաստանի սահմանները խախտվի ու ռազմական գործողություն լինի։ Իսկ Ադրբեջան իր դեմ ոչինչ չի կարողանալ։ Հա, եթե Իրանը չճոկացվի, ռազմական գործողությունը կսկսի Ադրբեջանը նույն վարքյանին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրենն է անդրադարձել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը և հայտնել, թե արևմտամետները ցանկանում են ապակայունացնել տարածաշրջանը վերածելով լարվածության հերթական օջախի կամ նույնիսկ երկրորդ ճակատի Ռուսաստանի սահմանների մոտ։ Դրա համար նրանք փորձում են ներթափանցել տարածաշրջանային գործընկերների հետ մեր բազմակողմ հարաբերությունների բոլոր ոլորտները, հատուկ ուշադրություն դարձնելով անվտանգության թեմային։ Էսկալացիայից խուսափելու համար մենք կոչ ենք անում Բաքվին և Երևանին զգույշ լինել, խուսափել ռազմատենչ ռետորաբանությունից և ջանքերը կենտրոնացնել փոխընդունելի լուծումներ գտնելու վրա, որոնք կնպաստեն Հարավային Կովկասի տարածաշրջանում կայուն խաղաղության և բարգավաճման արագ ձեռքբերմանը։ Դրա միակ ճանապարհային քարտեզն է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրենի Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև երրակողմ պայմանավորվածությունների իրականացումն է։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։